լավ, ես կարծեմ մոտավորապես 3 երգ մնաց, որ պիտի երգեմ։ Ինչպես։ Հայորդիկը։ Գիտես։ Հա, 4 երգ երգեմ։ Ուրեմն այս հաջորդ երգը, որ պիտի երգեմ, սիրելիներ, ասկե մոտավորապես, եթե չեմ սխալիր, մոտավորապես 6 կամ 7 տարիներ առաջ, ուրեմն Լեմի երիտասարդները, այսինքն Լիբանանի երիտասարդաց միության երիտասարդները մոդեցան, ուրեմն մոդեցան իրենց ընկերոջ մասին ոդանավոր մտվի մեզի, Գարո Քապլանյանի մասին, որ զոհվեցավ 90-ական թվականներում, եթե չեմ սխալվում։ Ուրեմն այս երկին մեջ են ուզեմ ձեզի պատկան մտալ, որովհետև ես ասկային հեղափոխական երկեր երկով մարդ եմ։ Եվ ընդհանրապես կճամփորդեմ, ուր որ գան հայեր, ուր որ գան ասկասեր հայեր, որ գուզեմ մտի գնեն ասկային հեղափոխական երկեր։ Ուրեմն, ինչու համար գուզեմ ասել այս խոսքը, ինչպես, Աստված ուզեն է, Աստված ուզեն է, Աստված գրա։ Ուրեմն, ես մզդիկ այս թրվակը գուզեմ պատմել Գարո Քապլանյանի զոհողությունը, որ դուք իմանաք Գարո Քապլանյանը ինչու համար իր կյանքը զոհեց։ Ուրեմն, Գարոն 20 տարեկան երիտասարդ, պատերազմի շրջանին, բհագության շրջանը, երբ որ կվերջանա, իր իգվան դեմ, ինքը և ընկերոջ մեծ միասին կգալեն դեպի Աղբալյան Ագումբեն վար, դեպի Անտիլիաս, Օտոստրադին, Զովեզերքը։ Եվ երբ որ գհաստին հոն, քիչ մը հերուն գտեսնեն մոտավորապես 4 կամ 5 զինյալներ արաբ։ Դիկնոջ մը, ուրեմն գստիպեն, որ ինքնաշարժ տնեն։ Ուրեմն դիկնոջ կհրեմ, որ ինքնաշարժ տնեն, երևի որ պիտի բռնապարեն։ Ուրեմն բադահական այս դիգինը հայ գլա և օգնություն գխնդրե, օգնություն գբորա, և այս դղակը ամիջապես զինյալներուն թիմաց կվազեն, բարեպախտաբար Գարոն ունենա իր ադրջանագը, որովհետև երբ որ բհագությունը սիրելի նրանը կվերջացնեիր, ադրջանագը պետք է հանցնեիր գոմիդերության։ Բայց և այնպես Գարոն իր ադրջանագը կով ունենալով գվազե և գուզե այդ դիգնոջը փրկել և գսպաննա երկու հոգիներ։ Եվ այն շուշտ անոնք զինյալը լալով, որովհետև 5 հոգի էին, գհարվածեն Գարոյին, և Գարոն վիրավորված գուզե խուսապիլ, բայց չի գրնար հասնիլ, անինչ որ դեղ գուզեր հասնիլ, և գուկան և տոմիգաններով, միշինգանով մարմինը ձակ-ձակ կնեն, ահավասիք սիրելիներ 20 տարեկան մեկ հատիկ տղա, որով հետև հայ դգին մը, իրեն գանչեց, օգնությունը խնդրեց, Գարոն ոչ երբեք չէր ճաշնակ դգնյան, որդև ճամպան հանդիպած էր, և Գարոն երբեք չի հարցուց այդ դիգնոջը, եթե ինքը գպատկաներ հնչակյան գուսակցության, եթե ինքը գպատկաներ ռամգավար գուսակցության, և կամ եթե ինքը գպատկաներ տաշնակցության գուսակցության։ Ուրեմն, նախ և առաջ, այո, որովհետև հայեր, և երկրորդ, ինքը տաստիարակված էր որպես տաշնակցական, Լեմի մեկ անդամ, որ նույնիսկ իր մահվանքնով պետք էր օգներ ուրիշ հայումը կյանքը։ Այս խոսքերը ես ուզեցի ասել ձեզի սիրելիներ, որովհետև ասկային հեղափոխական երգը երգված է այն մարդոց մասին, որոնք իրենց արյունը զոհած են հայ ժողովրդի և ոչ թե գուսակցություններու համար։ Ես երգեմ այդ երգերը պարապանելու այն մարդիկները, որոնք եղած են երբեմն տաշնակցականներ, երբեմն եղած են հնչակյաններ, և երբեմն ալ եղած են ազատական ռամգավարներ։ Այնպես որ թող խտրություն չտնեն հայ ժողովուրդը այս 21-րդ տարեվերջ ասկային հեղափոխական երկերը գոմնակցության, ասկային հեղափոխական երկերը կպատկանին հայ հերոսներին։
Magamit vagpolor, kez gehishender, amenor.